Բարև ձեզ, պարոն նախագահ, հարցս այսօրվա վիճակին է վերաբերվում եկեղեցու շուրջ զարգացումներին։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը չի ուզենա, որ 26 թիվը ամանորը շնորհավորի նույն կաթողիկոսը Գարեգին II եւ մինչեւ այդ պետքա փորձի ազատվել իրանից։ Դժվար է թողի վերջի շաբաթներին, առաջիկա 1-2 շաբաթվա մեջ կփորձի ինչ որ հնարավոր է այդ ուղղությամբ անել, հա։ Ու այդ ուղղությամբ ինչ կարելի է անել, մանավանդ մի բան նկատենք ընդդիմության գործունեությունից, երբ որ ընդդիմությունը փողոցային պայքար չի մղում, Նիկոլ Փաշինյանը ավելի շատ բան է հանձնում, էլի։ Օրինակ, երկու դեպք ես հիշեցնեմ, 23 թվականի համարը Դիմադրության շարժումը դադարեցվեց, գնաց Լաչինի կորուստը, հետո Ղարաբաղի էթնիկ զտումը։ Այս տարի փողոցային պայքար չկա, եւ մենք տեսնում ենք, հա, ձերբակալություններ, տարբեր տեսակի բան, Միչանսկի հանձնում, եկեղեցու դեմ պայքար, ասենք ման ոչ մի բան չեր ելնի, օրինակ անցյալ տարի Սրբազան շարժման ժամանակ, որտեղ կար փողոցային պայքար։ Հիմա ես հասկանում եմ, որ դժվար է ցուրտ է նոր տարի է գալի մարդկանց անել փողոց, բայց եթե ճնշում չլինի կառավարության վրա, ինքը իր նպատակին կհասնի ու դա հերթական հիասթափությունը կբերի, այսինքն մարդիկ կմտածեն դե Նիկոլը ինչ ուզում են էլ անում է, ուզած եկեղեցին քանդի, եկեղեցին է քանդում։ Ընդ որում մի բան էլ ավելացնեմ, մենք գիտենք ինքը որ քանդում է, ինքը քանդում է միջև հատակ, հա, էլ հետո վերականգնել չի լինում, ինչ որ եղավ Արցախի հետ։ Ակնհայտ ես մի բան եմ տեսնում եւ դրա մասին նաեւ հրապարակային արտահայտվել է Նիկոլ Փաշինյանը փողոց կամ ժողովուրդ մոբիլիզացնելու ռեսուրս չունի։ Դա չի նշանակում որ ձայն չունի, լատենտ տային ձայներ ունի, մարդիկ կգնան կքվարկեն ինչ որ մի տոկոս մարդիկ, բայց իր կոչով դուրս գալ փողոց, գնալ վիարան գրոհել բան չի կարա, չունի այդ հնարավորությունը։ Եթե ունենար, ապա այս KGB-ի մեթոդներով չէր սկսի աշխատել եկեղեցու հետ։ Այդ համարձակությունը չունեցավ, հասկանալով, որ սա ավելի պրոբլեմային է եւ փորձեց աշխատել ճիշտ այնպես, ինչպես աշխատում էր ժամանակին հենց KGB-ն։ Կոմպրոմատներով մարդկանց գտնելով, որոնց կարելի է ասենց պատին դեմ տալ եւ ասել կամ սա դու պիտի անես կամ հիմա վերջի զարգացումների մեջ փորձենք նաեւ լավ բան տեսնել։ Մի քիչ սենց արես, գիտեք վիճակը ավելի կոնտրաստի եկավ։ Ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը, որ ինքը անկեղծ հավատացյալ է եւ ինքը պայքարում է հայ առաքելական եկեղեցու մաքրության համար։ Սա էր, չէ՞, ասենց մեջբերում չի, բայց սա է իր բացատրությունը։ Եվ ինքը դա անում է որպես պարզ քաղաքացի հավատացյալ։ Հիմա եթե դու դա անում ես այն մարդկանց միջոցով, որոնք նաև եկեղեցական շրջանակներում ամենից վարկաբեկվածն են, դա է քո պայքարի ձևը եկեղեցու մաքրության համար։ Այդ տեսանկյունից ես կարծում եմ այն պատկերը, ինչ որ մենք տեսանք, ինքը քանդեց այն բացատրությունը, որով ինքը փորձում էր ներկայացնել իր շարժարիտները։ Ինքը ուղղակի ցույց տվեց, որ դա ոչ թե պայքար է կոնկրետ մարդկանց դեմ, սա պայքար է հայ առաքելական եկեղեցու դեմ։ Հիմա ասենց մեծ հաշվով ինչի համար է սա անում։ Ես ռացիոնալ բացատրություն, շատ անկեղծ ասեմ, չեմ տեսնում ռացիոնալ բացատրություն։ Ու ավելի ճիշտ այնց բզիկի պես մի բան է, ինչ որ մարդը գլուխ համտել միգուցե։ Այնց տարբերակներից մեկը սա է, բայց կա նաև մեկ ուրիշ տարբերակ։ Մեր եկեղեցին ազգային եկեղեցի է, հայ առաքելական եկեղեցի։ Եվ հենց այդ պատճառով մեր ազգային ինքնության մեջ եկեղեցին հատուկ տեղ ունի։ Իսկապես հատուկ տեղ ունի եկեղեցին։ Կարելի է չէ ընդհանրել, ինչի համար է քանդվում այս մեր ազգային ինքնության, ասենց կարևորագույն գործոն, ինչի համար է քանդվում։ Սա ուղիղ ուղղված է նաև մեր ինքնության հարավացելու նպատակն է։ Միգուցե նրա համար է արվում, որ խոստում ունի 300,000 ադրբեջանցիների հետ բերելը եւ հետ բերել մի միջավայր, որտեղ նաև մեր եկեղեցին, որը մեր ինքնության հենասյունն է,
հենասյուներից մեկը միգուցե սա պետք է քայքայված լինի։ Այս անկյան տակ նաև փորձենք նայել։ Ասենց մեծ պատկերի մեջ միգուցե սա այն բացատրությունն է, որով կարելի է որոշակի ասենց ողջամտություն գտնել այն քայլերի մեջ, որը ինքը անում է այսօր, որովհետև էլեկտորալ տեսանկյունից հաստատ դա իրեն ոչինչ չի տալիս։ Հաստատ։ Կա նաև ասենց խառնված մարդու ամեն ինչ պետք է ասենց խառնի։ Ինքը չի կարող հանգիստ նստի։ Ամեն ինչ։ Եվ այդ խառնվածքը միգուցե հապագա կատարվելի իր կողմից խոստումների հետ ասենց երբ որ ամուսնացնում ես, միգուցե պատկերը ավելի հասկանալի է դառնում, թե ինչի համար է սա անում։ Հիմա փողոցային պայքարի հետ կապված, փողոցային պայքարը ունի նաև մյուս կողմը։ Հաջողության չես ասնում մեծ հիասթափություն է առաջանում։ Մենք սա մեր վրա զգացել ենք։ Եվ չափազանց մեծ պատասխանատվություն է հատկապես, եթե օրինակ 1 տարի կամ 6 ամիս հետո ընտրություն պետք է լինի, մտնել այդ process-ի մեջ անհաջողության պարագայում մենք լրջագույն խնդրեմ ենք ունենալու ընտրությունների ժամանակ։ Սա իսկապես խնդիր է։